Բարի երեկո, Ազատություն TV-ի լրատվական թողարկումն է եթերում։ Երեկ ողջ օրը քննության առնելով Ռոբերտ Քոչարյանի միջնորդությունը, դատավորը հեռացավ խորհրդակցական սենյակ, որոշումը կհրապարակվի երեքշաբթի կեսօրին։ Արդյոք մեղադրյալը ազատ կարձակվի սահմանադրական դատարանի որոշման հիմքով։ Մինչ այդ Երևան նիստին Քոչարյանի որոշ հայտարարությունների արձագանքը, մասնավորապես թե իր փոխարեն մեղադրյալի աթոռին պետք է լիներ գլխավոր դատախազը։ Ռոբերտ Քոչարյանը կարող էր շատ ավելի հեռուն գնալ եւ հայտարարել, որ մարտի 1-ի գործը չբացահայտելու համար մեղավոր է ոչ միայն գլխավոր դատախազը, այլև իրենից հետո իշխանությունը ստանձնած Սերժ Սարգսյանը։ Ազատության զրույցում նշեց, մարտի 1-ի գործով փաստաավակ խմբի նախկին անդամ, խորհրդարանի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, անդրադառնալով 3 դատարանում Քոչարյանի կողմից արված այն հայտարարությանը, որ գործը չբացահայտելու համար առաջին հերթին պետք է դատել գլխավոր դատախազին։ Ես մարտի 1-ի դեպքերից հետո աշխատել եմ 1 ամսից մի քիչ ավել։ Մարտի 9-ից ես գործի պաշտոն չեմ զբաղեցրել։ Եվ եթե մարդ պետք է դատվի գործը չբացահայտելու համար, ապա առաջին հերթին պետք է դատվի գլխավոր դատախազը կամ վարույթ իրականացնող դատախազը, կամ քննչական մարմիններ, որոնք պարտավոր էին գործը բացահայտել։ Ինքը կարող շատ ավելի հեռու գնար, կարող ասել, որ գործի չբացահայտման համար մեղավոր է ոչ թե գլխավոր դատախազը, այլ նաև իշխանությունը ստացած Սերժ Սարգսյանը, որը նաև 10 տարի ըստ էության կառավարել է երկիրը եւ ըստ էության գործը ոչ թե չի բացահայտվել, հայտարարվել է, որ պետք է բացահայտվի, բայց իրականում ամեն ինչ արել են նրա չբացահայտման համար։ Եվ միայն իշխանափոխությունն է, որ հնարավորություն է տվել այս գործընթացները արագ նորից ուրեմն առաջ տանելու, եւ այսօր մենք ունենք դատաքննության մոտ process, եւ որը մենք, ես կարծում եմ, որ դատաքննությունն է, որ տալու է այդ բոլոր հարցերի պատասխանը։ Պարոն Քոչարյան, դուք կկատում եք այդպիսի մարտավարություն, որ Քոչարյանը փորձում է սահմանազատել իրեն որոշումների կայացումից, գործի չբացահայտումից, որ նա որևէ կապ չունի կարծես թե այդ ամենի հետ։ Նաև մարդկանցից, որոնք որոշում կայացնողների մեջ են եղել, եւ այսօր իրենք չկան ֆիզիկապես, մահացել են, եւ շատ դեպքերում հղում են մայանում նաեւ այդ մարդկանց, որ ինչպեսին Գորիկ Հակոբյանն է, Փախած Միքայել Հարությունյանի միջների։ Դա բնականաբար խնդիր չի լուծում, որովհետեւ անուղակի բավականին ապացույցներ կան ձեռք բերված եւ ցուցումներ, որոնք ապացուցում են հակառակը։ Այնպես որ սահմանազատվել պարզապես հնարավոր չի։ Եթե շատ սահմանազատվի, մի օր էլ ինքը պետք է հրաժարվի, որ ինքը եղել է այս երկրի նախագահը։ Իդեպ ձեր համար կասկածելի չէ, որ այս գործում դեռևս որևէ կերպ ներգրաված չէ գլխավոր դատախազը։ Աղվանգարնիկը ի՞նչ մասին եք ասում։ Ես բազմից եմ ասել, որ Աղվան Հովսեփյանը չի կարող անմասն լինել այս գործընթացից, որովհետև ինքը ոչ միայն գլխավոր դատախազ է եղել, ինքը քաղաքական բնույթի գլխավոր դատախազ եղել եւ իրականացրել է արդարադատությունը տվյալ մահին իշխանություն ներկայացնող ուժերի, այսպես քինքին համահունչ։ Իսկ ուր է այդ դեպքում, ինչու նախաքննությունը նրա մասին մոռացել է։ Ես էլ եմ կարծում, որ այդ հարցը պետք է անընդհատ հնչեցնել, մինչև Աղավան Հովսեփյանը հայտնվի եւ ինքն էլ պատասխանի բազմաթիվ հարցերի։ Գուցե Աղավան Հովսեփյանը ակտիվ աջակցում է նախաքննության այս պահին, դա էլ ես չեմ բացառում։ Եվ այդպիսի բազմաթիվ պաշտոնյաներ կան, բնականաբար ուրիշ բացատրություն ես չեմ տեսնում։ Ինքը գլխավոր դատախազի կարգավիճակից երևի վերացվել ակտիվ աջակցողի կարգավիճակը, երևի ինչ որ բաներ է, մասնակցություն ունի, աջակցում է նախաքննությանը, բայց մեկ է, դա իրեն չի փրկելու, ինքը անպայման պետք է հայտնվի մեղադրյալի աթոռին, համոզված եմ, որովհետև իր պաշտոնը այնպիսին էր, որ այդ պաշտոնյան պետք է շատ բան պարտադրեր նախաքննական մարմնին, որպեսզի նրանք իրականացնեին բացահայտում, այլ ոչ թե կոցկում։ Կոցկման համար մեկ պատասխանատուն այդ ժամանակվա գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանն է։ Պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը շեշտում է, 2008-ին գլխավոր դատախազի պաշտոնը զբաղեցրած Աղվան Հովսեփյանից բացի, մարտի 1-ի գործը կոչելուց անմասն չեն ազգային ժողովի նախկին նախագահ Տիգրան Թորոսյանը, նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը, պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանը, որն ըստ Անդրանիկ Քոչարյանի պարզապես փախել է հայրենիքից, ինչն անպատվաբեր է։ Պաշտպանության նախարարը գեներալ գնդապետի ուշադրներով շարունակում մնա փախած վիճակում։ Այդ ո՞նց է Յուրի Խաչատուրովը
գտնվում է Հայաստանում եւ պատասխանում է նախաքննական մարմնի հարցերին, Միքայել Հարությունյանը չգիտես ինչի գնաց եւ այլևս չվերադարձավ։ Եվ իր անվտանգությունից ելնելով ինքը որ առաջ պետք է գա Հայաստան։ Եվ իրեն որևէ վտանգ Հայաստանում համոզված եմ չի սպասում։ Ինչու՞ գուցե կալանավոր են մեղադրանք առաջացնում եւ կալանավոր են։ Դա երբեք առիթ պետք է չհանդիսանա մեր Հայաստանի պաշտպանության երբեմնի նախարարի պաշտոնը զբաղեցնող մարդուն փախնի։ Պատկերացնու՞մ եք, եթե նա պետական համակարգի որոշումներից փախնում է, նա ո՞նց է մեր երկրի բանակը ղեկավարել։ Գոնե իր պատիվը փրկելու, մեր երկրի բանակի իմիջը բարձր պահելու համար ինքը պետք է օր առաջ վերադառնա եւ պատասխանի նախաքննական մարմնի հարցերին։ Դատարանը հաջորդ 3-7 սեպտեմբերի 17-ին կհրապարակի սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչյանի խափանման միջոցի վերաբերյալ որոշումը։ Պաշտպանները, հիշեցնենք, միջնորդել են նրան անհապաղ ազատ արձակել։ Պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահը վստահ է, դատավորի որոշումը որևէ կապ չի ունենալու սահմանադրական դատարանի որոշման հետ։ Հարցին, թե բացառում է, որ դատավոր Աննա Դանիբեկյանը կփոխի Քոչյանի կալանքը և նրան ազատ կարձակի, Քոչյանն ասաց, թե ոչինչ չի բացառում, բայց հույս ունի, որ դատավորն այնպիսի որոշում կկայացնի, որը չի վնասի մարտի 1-ի գործին։ Դատավորը պետք է կայացնի որոշում, հաշվի առնելով ոչ թե սահմանական դատարանի որոշումը, այլ օրենքի զբխող և կողմերի և արդար դատաքննությունը սկսելու հնարավորության շրջանակներում։ Իսկ դատարանի Բաքում տեղի ունեցած միջադեպերի հետքերով իրավապահները դեռ քննություն են անցկացնում, ձերբակալվածներ, կասկածյալներ չկան, այնինչ տուժածներից մեկը կոտրվածքներով հիվանդանոցում է, իսկ մյուս միջադեպի հերոսը Ռոբերտ Քոչարյանի աջակից Արամ Հարությունյանը 3 տեսախցիկների առջև հաստատում էր ինքն է խփել 78-ամյա կնոջը, պատրաստ է էլի հարվածել։ Եվ քիչ առաջ էլ հայտնի դարձավ, որ քաղաքացուն ծեծի ենթարկելու դեպքով հարուցվել է քրեական գործ դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու հոդվածով։ Այլ թեմաներ, Ռուսաստանից հնչող հայտարարություններին, թե դեմ չեն, որ Ադրբեջանն ինչ-որ կարգավիճակով միանա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, Հայաստանում հակադարձում են ՀԱՊԿ-ին անդամակցելու կամ կառույցում որպես դիտորդ ներգրավվելու պայմաններին Ադրբեջանը չի համապատասխանում։ Այդուհանդերձ կա նաև քաղաքական բաղադրիչը, թե ինչու է Մոսկվան նման ուղերձներ հղում։ Պաշտոնական Երևանը ճիշտ ապում մեկնաբանել, արդյոք Ռուսաստանի փոխվարչապետի նախորդին արած հայտարարությունը հակասում է երկու երկրների հարաբերությունների ռազմավարական բնույթին։ Երեկ Երևանում ՀԱՊԿ անդամպետությունների ռազմատնտեսական համագործակցության միջպետական նիստին մասնակցող Յուրի Բորիսովն ասել էր, թե Ռուսաստանը դեմ չէ, որ Ադրբեջանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում դիտորդի կարգավիճակ ունենա։ Հակառակը կազմակերպությունում կողջունեն գործակցությունն Ադրբեջանի հետ։ Առանց Հայաստանի համաձայնության ցանկացած մեկնաբանություն, կարծիք և դիրքորոշում կմնա միայն որպես այդպիսին։ Ուզում եմ հասկանալ, չի հակասում այդ հայտարարությունը Հայաստանի և Ռուսաստանի ռազմավարական հարաբերություններին։ Ռուսաստանը դեմ չէ, որ Ադրբեջանը ՀԱՊԿ-ում որևէ կարգավիճակ ունենա։ Գիտեք, ես նշեցի բոլոր չափանիշները, որոնք պետք է դիտորդը և գործընկերը համապատասխանի։ Արտաքին գործերի նախարարության խոսնակը ՀԱՊԿ կանոնադրությունն է մատնանշում, ակնարկելով Ադրբեջանը չի կարող ՀԱՊԿ-ում որևէ կարգավիճակ ունենալ։ Բացի այդ, հիշեցնում է ՀԱՊԿ սկզբունքի մասին, որոշումները կայացվում են կազմակերպության անդամ պետությունների կոնսենսուսով։ Ինչ վերաբերում է գործընկերոջ կարգավիճակ, ինչպես և դիտորդի կարգավիճակի պարագայում, նա նույնպես պետք է ունենա դիվանագիտական հարաբերություններ ՀԱՊԿ անդամ բոլոր պետությունների հետ, չունենա հակամարտություններ այլ պետությունների կամ պետության հետ և չունենա տարածքային վեճեր հարևանների հետ։ Երեկ Երևանում ՀԱՊԿ անդամ պետությունների ռազմատնտեսական համագործակցության միջպետական նիստին մասնակցում էր նաև ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պաշտոնակատար Վալերի Սեմերիկովը, որը խուսափեց մեկնաբանել Ռուսաստանի կողմից Ադրբեջանի վաճառվող զենքի վերաբերյալ հարցին, սահմանափակվելով միայն կարճ մեկնաբանությամբ, թե ինքը չէ զենքի վաճառքով զբաղվում։ Այսօր այդ հարցը նաև արտգործնախարարության խոսնակին տրվեց։ Նախդալյանը, թե պաշտոնական Երևանը ՀԱՊԿ որոշ երկրների կողմից Ադրբեջանի զենք վաճառելու հարցը բազմից է բարձրացել։ Մեր դիրքորոշումն այն է, որ դա բացական ազդեցություն ունի ինչպես կառույցի հեղինակության, այնպես էլ համագործակցության միջավայրի վրա։ Մենք մեր մտահոգությունները լսելի են, կարող եմ դա արձանագրել, և մենք հետևողականորեն քայլեր ենք ձեռնարկելու, որպեսզի բացառենք ՀԱՊԿ անդամ պետության կողմից
ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման պատրանքը։ Արտաքին գործերի նախարարությունում դեռ չեն հստակեցնում, արդյոք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 74-րդ նստաշրջանի ընթացքում Նյու Յորքում կհանդիպեն Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները։ Միայն ասում են, Մինսկի համանախագահներն առաջարկել են կազմակերպել հանդիպում եւ երկուստեք համաձայնություն է եղել։ Որտեղ կկայանա եւ ինչ ժամկետներում մենք բազմից ենք ասել, կա սկզբունք, որտեղ մենք հայտարարում ենք համաձայնեցված կարգով եւ հայկական կողմը երբեւե այդ սկզբունքը չի խախտել ու չի էլ խախտելու։ Հայաստանի արտգործնախարարությունը կոչ է արձագանքում ֆրանսիացի մի խումբ պատգամավորների Արցախ այցելության վերաբերյալ Բաքվի բողոքի նոտային, այն համարելով Արցախի ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից իրականացվող ոչռագործությունների շարունակություն։ Պատգամավորներին բացատրելու հարցում ադրբեջանական կողմը հիմնարար սխալ է թույլ տվել։ Մարդու իրավունքները մարդկանց մասին են, նաև վերաբերում են մարդկանց, նաև այն մարդկանց, որոնք բնակվում են Արցախում։ Եվ Արցախի ժողովրդի կողմից իր իրավունքների իրացման մերժումը ոչ այլ ինչ է, քան Արցախի ժողովրդի դեհումանիզացիա, որը նաև Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի կողմից ժողովրդի դեմ իրականացված զանգվածային ոչռագործությունների շարունակություն է։ Օրերս Ստեփանակերտ ժամանած ֆրանսիացի պատգամավորները ծաղիկներ էին խոնարհել ցեղասպանության զոհերի ու Ղարաբաղյան պատերազմում զոհվածների շիրիմներին։ Ֆրանսիացի պատգամավոր Վալերի Բուայեն ելույթ ունենալով Արցախի խորհրդանում ասել էր, որ մտադիր է Արցախում տեսածը պատմել Ֆրանսիայում եւ աշխարհին հիշեցնել մոռացվող այս հակամարտության մասին։ Պաշտոնական Բաքուն ֆրանսիացի 7 պատգամավորներին պատասխանել էր, նրանց անունները սև ցուցակում ընդգրկելով։ Ադրբեջանը կոչեր արել Ֆրանսիայի կառավարությանը վճռական քայլեր ձեռնարկել Ադրբեջանի այսպես կոչված գրավյալ տարածքներ իր օրենսդիրների ապօրինի այցերը կանխելու դեմ։ Քնչական մարմինը մերժել է Դավիթ Սանասարյանի միջնորդությունը դադարեցնել իր նկատմամբ քրեական հետապնդումը։ Ի պատասխան Սանասարյանն առաջին անգամ գործից որոշ ճակետներ է բացելով է իր դեմ սուտ ցուցմունք տվել։ Շուրջ 5 ամիս տևած քննության ավարտին ազգային անվտանգության ծառայությունը բարձրաստիճան պաշտոնյային առաջադրած մեղադրանքը պնդում է այս ընթացքում Սանասարյանի պաշտոնյական լիազորությունները կասեցված են, նա դեռ չգիտի կվերադառնա աշխատանքի։ Պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանը, որի լիազորությունները հեմոդիալիզի պարագաների գնման չարաշահումների քրեական գործի հարուցումից հետո կասեցվել են, իր Facebook-յան էջում տեղեկացրել է, մեջբերում է. Ազգային անվտանգության քննիչը իրականում վերադասը մերժեց իմ նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու փաստաբաններից հիմնավոր ու փաստարկված միջնորդությունը։ Սանասարյանի փաստաբանների Տինեսա Պետրոսյանը կիսում է իր վստահորդի կարծիքը, որ ԱԱԾ-ն միջնորդությունն անհիմն պատճառաբանություններով է մերժել։ Մենք նախապես էլ նշել էին, որ կան անձինք վկաներ, հա, ովքեր կհաստատեն այն հանգամանքը, որ Դավիթ Սանասարյանը ընդհանրապես որևէ տեղեկություն չի ունեցել, որ ԱԱԾ-ը որևէ առնչություն ունի այդ Զորաշեն ՍՊ-ի հետ, անձինք հաստատում են այդ փաստական տվյալը, բացի այդ առկա էր նաև նամակագրություն, որը մենք ներկայացրեցինք նախաքննական մարմին, որից էլ ևս մեկ անգամ միանշանակ պարզ էր դառնում, որ Սանասարյանը չի առնչվում ընդհանրապես իրեն առաջադրված մեղադրանքի հետ, իսկ որի հիմքում դրված էր, թե իբրև նա իմացել է եւ հովանավորել է ԱԱԾ-ին, հա, չունենալով որևէ նյութական շահագրգռվածություն։ Այնուամենայնիվ նախաքննական մարմինը որոշել է, որ այդ ցուցմունքները իրենք արժանահավատ չեն համարում եւ փաստորեն ստացվել է, որ արժանահավատ են համարում միմիայն գործով մեղադրյալ ԱԱԾ-ի ցուցմունքները, ով ի սկզբանե նշել է, թե ինքը ինչպիսի մտադրություններով է ընդունվել փաստորեն պետական վերահսկողական ծառայության։ Ըստ ԱԱԾ-ի, Դավիթ Սանասարյանի ղեկավարած ծառայության պաշտոնյաները չարաշահել են իրենց պաշտոնեական Քնու առերևույթ միջամտել պետական գնումների գործընթացին ձեռներկատերերի համար խոչընդոտներ ստեղծելով։ Խոսքը հեմոդիալիզի պարագաների մրցույթների գործին է վերաբերում։ Դրա շրջանակներում ՊՎՑ-ի 2 աշխատակից կալանավորվել էր։ Դրանցից մեկը գնումների վերահսկողության վարչության պետ Սամվել Ադյանն էր, ՊՎՑ-ի գլխավոր մասնագետ Գևորգ Խաչատրյանն ու գնումների մրցույթին մասնակցած Զորաշեն ՍՊ-ի հաշվապահ Տարոն Ավետիսյանը։ Ավելի ուշ բոլորն էլ ազատ են արձակվել։ Ըստ Սանասարյանի Facebook-յան Արման հենց Սամվել Ադյանն է իր դեմ կեղծ ցուցմունք տվել։ Իմ 4 վկաների վերաբերյալ ընդգծել են, որ նրանք իմ ենթականներն են եղել, ուստի նրանց վկայություններն արժանահավատ չեն։ Մինչդեռ Սամվել Ադյանը նույնպես իմ ենթական է եղել, բայց նրա կեղծ ցուցմունքը դիտարկել են արժանահավատ, քանի որ իմ դեմ է։ Facebook-յան իր էջում գրել է Դավիթ Սանասարյանը։ Ազգային անվտանգության պետ Արթուր Վանեցյանը լրագրողների հետ զրույցում, սակայն բազմիցս նշել է, որ նոր Հայաստանում որևէ մեկի գլխին գործ չի կարող սարքվել, ու նշել էր Սանասարյանին առաջադրված
ընդունած մեղադրանքն ամբողջությամբ հիմնավորված է տարբեր ցուցմունքներով։ Դավիթ Սանասարյանի փաստաբանի Նեսա Պետրոսյանն ասաց, որ իրենք այսօր կդիմեն գլխավոր դատախազին, խնդրելով, որ չհաստատվի մեղադրական եզրակացությունն ու Սանասարյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու որոշում կայացվի։ Սամվել Ադյանի հորեղբոր որդին պետական վերահսկողական ծառայության պաշտոնյա Դավիթ Ադյանն ազատությանը փոխանցեց, որ եղբայրը չի ցանկանում լրագրողների հետ խոսել։ Սամվել Ադյանի նախկին փաստաբան Դավիթ Մնացականյանն էլ ասաց, երբ դեռ նախաքննությունը չէր ավարտվել, Ադյանն իրեն խնդրել էր գործի հետ կապված որևէ տեղեկատվություն լրագրողներին չփոխանցել։ Խորհրդարանն այսօր քննարկում էր նախագիծը, ըստ որի կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքը կդառնա քրեորեն պատժելի։ Օրինագծի հեղինակ Նաիրա Զոհրաբյանի բոցած շունչ ելույթը, սակայն երբեմն ընդմիջում էր թափանցիկ ակնարկներով, Գագիկ Ծառուկյանն էլ է ազատություն սիրող կենդանիներին տան բակում վանդակել։ Ողջունում եմ Տիկին Զորաբյան ձեր կենդանասիրությունը։ Հարցը կարծում եմ նախագիծը ժամանակավոր է, բայց որովհետեւ մենք ավելի ճիշտ չէ լինել ուրիշ իսկական նախաձեռնությամբ գայիք կենդանների պահպանման տարածքների ստեղծման կամ հատուկ ծառայությունների ստեղծման, որպեսզի հազանգի դեպքում կարողանային կենդաններին հավաքեին։ Որովհետեւ դուք լավ գիտեք մարզերում, գյուղերում ինչ է կատարվում, այսօր սոցիալական վիճակի ցնելով մարդիկ կենդանիներին, ցնտալի կենդանիներին, շներին էլ, այսինքն նկատում եմ, թողում են փողոց եւ գիշերը գյուղերում գիտես, տարածքից տարած ոտքով են գնում, հարձակում են ժողովրդի վրա տարբեր պրոբլեմներ, եւ ինձ շատ հարգարժան Անդրանիկ Քոչարյանը հարց է տալիս ինձ, ասում է, թե հիշում է գիշեր հարձակում վրա, ես ինչ պիտանամ, ասում եմ, դիկանում ես կծի այդ ուրիշ բան չես կարանում, կամ էլ բանակցես, նմի լուրջ էլի, ավելի ճիշտ չէ, հատուկ ծառայություններ ստեղծել, հետո նոր ես դրականաց նախաձեռնությամբ հանդես գալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Միքայելյան, ոչ, համաձայն չեմ ձեզ հետ, կարծում եմ մենք տարբեր բաների մասին ենք խոսում, մենք խոսում ենք կենդանու հանդեպ դաժան վերաբերմունքը, վերաբերմունքին համարժեք իրավական, քրեական, գնահատական տալու հարցի մասին, որտեղ վստահ եղեք, ես չեմ կարծում, որ եթե ինչ-որ մեկը դա կենդանու հանդեպ դաժան վերաբերմունք է ցուցաբերում, նրանց գերակշիռ մասը դա անում է այն պատճառով, որ այդ կենդանին հատուկ պայմաններում չի պահվում։ Ես չեմ մտածում, որ եթե ինչ-որ մեկը խեղում է կենդանին եւ իր Facebook-յան էջում ցենց վզից բռնած առնաշաղախ կենդանին բռնում է, դա անում է այն պատճառով, որ այդ կենդանին հատուկ պայմաններում չի պահվում, բայց ձեր բարձրացրած խնդիրը շատ կարևոր է, ես դրա համար նշեցի, որ մենք քաղաքապետի հետ Երևանի մասով առաջիկայում պատրաստվում ենք քննարկել այդ խնդիրը, որովհետեւ ես ունեմ նաեւ ահազանգեր ծնողներից, որ նաեւ ցերեկային ժամերին դպրոցների մոտ հավաքվում են անտուն վայրի կենդանիների խումբ, եւ երեխաները բնականաբար ստրեսի մեջ են ընկնում, սրանք բոլորովին իրար հետ չհատվող խնդիրներ են։ Ինչո՞ւ շեռվում ենք նախագծի նպատակից, ինչո՞ւ աննախադեպ ակտիվություն են նկատվում, վերելուցել, ասում եք, ամեն օբյեկտիվ կողմի բոլոր դրսևորումները նկարագրված են, այստեղ մեկը կա, որ կարա քրեական օրենսգրքում մտած դիսպոզիցիա ցույց տա, որ օբյեկտիվ կողմի բոլոր դրսևորումները նկարագրված են, քրեական օրենսգրքի 104 հոդվածի 2-րդ մասը, որը նախատեսում առանձին դաժանությամբ սպանության հանցակազմը, որևէ ձևով չի կոնկրետացնում այդ առանձին դաժանությունը որն է, դա դատարանի գնահատման առարկան, այսինչ նոր բաներ են ուզում հնարել ոմանք, այսինչ նոր ինչ-որ հեղաշարժումներ են ուզում իրավագիտության մեջ, ես խնդրում եմ, բոլորս հարգանքով վերաբերենք ամեն մի պատգամավորի օրենսդրական նախաձեռնությանը, եւ փոխանակ մենք ուզենանք հասկանալ նպատակը, ինչ-որ բաներ ենք դնում, պարշի, որոշակի չի, հեսակական նախագծեր կտեսնենք ինչքանով է իրավական որոշակիության սկզբունքը պահպանված, քրեական ենթամշակույթ, հեսա կտեսնենք, եւ ո՞ւմ համար ակնհայտ չի, որ այստեղ Տիկին Զորաբյանի ներողություն ընդամենը կես րոպե։ Ինչա, դուք եք նիստը նախագահում։ Դանիչում լրություն։ Ուրեմն եկեք նկատի ունենք նպատակը, ինչի մասին է խոսքը, եւ այդպես փորձել օզու պոշ կպցնել, այստեղ ոչ մի օրենքի նախագիծը չի կարող պսակվել հաջողությամբ։ Հիմա ամեն մեկ ինչ իր ֆանտազիայով ինչ օրինակ բերում է, թող մի հատ մտապատկերի հիշի, հասկանա իր բերած օրինակը խուլիգանական շարժառիթներով է, թե ինչ-որ նպատակով։ Ես արտահերձելուտով խոսեմ։ Դուք եք տերից մի անգամ հանգարտից չընդհատեք։ Արտահերձելուտով ես խոսեմ, դուք ավարտել եք։ Միվարկյան ժողովուրդ, Միվարկյան, չեղավ։ Միվարկյան։
Ես ճիշտ ասած ամենևին մտադրություն չունեի խոսելու, բայց պարոն Պետրոսյան, սա ինչ մունած զունաթեր կներեք։ Հիմա ինչով է մարդիկ մտահոգ, ես տեսնում եմ անկեղծ մտահոգություն բարձրացած բոլոր հարցերի մեջ ու ընդունել հնարավորինս լավ խնդրի առարկան, հնարավորինս լավ կարգավորող օրենսգիրք, որպեսզի չմնան այսպես ասած լազեիկաներ, որ օրինակ իմ տված հարցի պարագայում մարդը անիր դաժանությունը եւ հետո ամեն անգամ ասի մի րոպե կներեք ծիսական էր, հո։ Եդեպ խորհրդանում այսօր պատգամավորների միջև թեժ վիճաբանություն է եղել Բարգավաճ Հայաստան եւ իմ քայլը խմբակցության պատգամավորներ Արթուր Դալակյանի մասնակցությամբ, այն հետո շարունակվել է խորհրդանի միջանցքում։ Հետո ձեր խոսքերի մեջ կար մի ասած մտավախություն։ Քաղաքացին քաղաքացուն չի ճանաչելու։ Լավ, եկավ իրավիճակ, ընդունենք հարց ասա միջև դատական նիստերի դալիչ հասավ ու նկարանողը պետքա ներկայանա տեղ։ Չի ներկայանալու, ինչի՞ չպետի ներկայանա։ Եթե տվյալ պարտավորա ներկայանա, ասիք ինչի՞ չպետի ներկայանա։ Լավ, լավ, հեսա դուք շարունակեք, արեք սենց հասկանանք։ Ես ձեզ պարզ ասեմ, դուք այսօր ինչ եք սերմանում քաղաքացիների մեջ։ Համար առաջի ամենակարևոր բանը դրել եք թշնամություն։ Եսի մեկից մեկ գրված դրել եք նախագծի մեջ։ Ոչ մի համերաշխական քայլ չկա այս նախագծի մեջ։ Օր-օրի դուք տանում եք նրան, որ պետք է այս նախագծով տանեք միջև թշնամություն։ Քաղաքացին քաղաքացուն չճանաչի, բա որ ճանաչեց։ Մի ամի ճանաչեցին, ասիք ինչա, պետք է հարևաններով ընկնեն իրար այդ հարցեր ու պատասխանների մեջ։ Դահլիճում լրություն։ Ես թողամ խոսան, երևի հետո։ Դահլիճում լրություն։ Ես Դահլիճում լրություն ամփոփել եմ։ Ասեմ, ես անթույլատրելի նախագիծ է, ու այս նախագծով ես ուղղակի բովանդակություն ասի, սա բարոյականի զուրկ նախագիծ է։ Ես չկա ոչ մի բարոյականություն սրան մեջ։ Գևոր Գորգիսյան։ Հանգիս, դահլիճում հանգիս, շուտ, չեղավ, եղբայր, հարգելի գործընկերներ, պահպանենք իրար նկատմամբ հարգանքը, պահպանենք քննարկման կորեկտությունը իրար նկատմամբ հարգանքը։ Գևոր Գորգիսյան։ Այժմ օրվա միջազգային լրահոսին ծանոթանանք։ Երեկ Հյուստոնում տեղի ունեցել 2020 թվականի նախագահական ընտրություններում դեմոկրատական կուսակցության կողմից թեկնածու առաջադրվելու հավակնորդների 3-րդ հանրային բանավեճը։ Քննարկված առանցքային հարցերի թվում էին ռասայական խտրականությունը, զենքի հսկողությունը եւ առողջապահությունը։
Առավել թեժ վեճ էր ծավալվել առաջատար հավակնորդ համարվող նախկին փոխնախագահ Ջո Բայդենի և երկրորդ վարկանիշն ունեցող սենատոր Էլիզաբետ Ուորենի միջև, վարկանիշով երրորդը սենատոր Բեռնի Սանդերսն է։ Բոլոր հավակնորդները երեք խստորեն քննադատել են հանրապետական նախագահ Դոնալդ Թրամփին։ Աշխարհի դեմոկրատները հավատում են, որ Ամերիկան պետք է պաշտպանի մեզ բոլորիս միավորող արժեքները, բայց Թրամփը կարծես մյուս թիմից է և ողջագուրվում է այն դիկտատորների հետ, ովքեր շահարկում են նրա փառամոլությունը, ասել է Բայդենը։ Նոր Զելանդիայի վարչապետ Ջեսինդա Արդերնը խորհրդարանը ներկայացրել զենքի հսկողությունը խստացնող երրորդ փաթեթը։ Կառավարությունը ներկայացնում է օրինագիծ, որով զենք պահելու իրավունքը կտրամադրվի միայն պատասխանատու անձանց և կկանխի զենքի ապօրինի վաճառքը Սև Շուկայում, ասել է Արդերնը։ Քրայսթչըրչում կես տարի առաջ մոլերանտ սպիտակամորտ ավստրալացին մսկիթում գնդակահարել է մահմեդական հավատացյալներին, սպանվել է 51 մարդ, ինչից հետո Նոր Զելանդիան անմիջապես սկսել է խստացնել զենքի հսկողությանն առնչվող օրենքները, հանցագործին ձերբակալել են և դատելու են։ Այդ գրոհը բացահայտեց օրենքի դաշտում մեր թուլությունը։ Մենք ունենք այդ բաց թողումները վերացնելու լծակներ։ Մենք պատասխանատու կառավարություն չենք լինի, եթե չլուծենք այս հարցերը, ասել է վարչապետը։ Փարիզի մետրոյի ցանցի մեծ մասը չի աշխատում, քանի որ տրանսպորտի ոլորտի աշխատողները գործադուլ են հայտարարել թոշակների համակարգի բարեփոխման օրինագծի կապակցությամբ։ Փարիզի բնակիչները այսօրն անվանում են Սևուր Փատ, քանի որ հսկայական մայրաքաղաքում քաոսային կացություն է ստեղծվել։ Փարիզի մետրոյի 14 հիմնական գծերից 10-ը չի աշխատում։ Նախագահ Էմանուել Մակրոնի կառավարությունը մտադիր է բարեփոխել և պարզեցնել հանրային սեկտորի աշխատողների թոշակների վճարման համակարգը, որը բաղկացած է 42 տարբեր ծրագրերից։ Աշխատողներից շատերը ենթադրում են, որ բարեփոխման դեպքում վնաս են կրելու։ Չեխիայի մայրաքաղաք Պրահայի 6-րդ վարչական շրջանի խորհուրդը քվեարկությամբ որոշել է դուրս հանել խորհրդային մարշալ Իվան Կոնևի արձանը։ Կոնևը 2-րդ աշխարհամարտի տարիներին ուկրաինական ճակատի հրամանատարն էր։ Նրա զորքը ազատագրել է Չեխոսլովակիայի տարածքի մեծ մասը և 1945 թվականի մայիսի 9-ին մտել է Պրահա։ Մինչդեռ Չեխիայում 1989 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո պատմաբանները և իրավապաշտպանները պնդում են, որ չի կարելի մոռանալ նաև Կոնևի դերակատարությունը հետպատերազմական ժամանակաշրջանում ու մասնավորապես կենտրոնական և արևելյան Եվրոպայում քաղաքական ճգնաժամերի օրերին։ Արձանը տեղափոխելու որոշումը վրդովմունքով են ընդունել Չեխիայում Ռուսաստանի դեսպանությունը և ռուսամետ ակտիվիստները։ Այս քանը կհանդիպենք լրատվականի ժամը 20-ի հիմնական թողարկմանը։